Ռուսականից հետո ղազախական ցորեն տեղափոխող առաջին գնացքն է հասել Հայաստան։ Մոտավորապես 1000 տոննա բեռ տեղափոխող 15 վագոնից բաղկացած շարժակազմը հաջողությամբ փորձարկել է Ղազախստանից Ռուսաստանով, Ադրբեջանով և Վրաստանով անցնող նոր լոգիստիկ երթուղին, հայտնել է Ղազախստանի գյուղատնտեսության նախարարությունը։ Ղազախական հացահատիկի մատակարարումը Հայաստան պարենային դիվանագիտության օրինակ է համարել Պրոդկորպորացիա ազգային ընկերության կառավարիչ Թոբիլբեկ Օմարովը։ Նա հայտնել է, որ ցորենը չորրորդ դասի է, նաև հավելել, որ Ղազախստանի ազգային հացահատիկի օպերատորը պատրաստ է հայ սպառողներին ամսական 15-ից 20 հազար տոննա հացահատիկ մատակարարել։ Ընդդիմադիր պատգամավոր Արթուր Խաչատրյանը գրել է, թե չբողոքեք, եթե վաղը մատնաքաշը նախկին համը չունենա։ Ըստ նրա, ներմուծված չորրորդ կարգի ցորենը հիմնականում օգտագործվում է կերի արտադրության մեջ։ Այսօր Ազգային ժողովի միջանցքներում քննարկվում էր, թե ինչու չի հայտարարվել, որ չորրորդ կարգի է ցորենը։ Պիտի հասկանանք, այդ ցորենը ինչ նպատակով է գալիս, ուռճացրել են, ասել են, տեսեք, ցորենը գալիս այլևս, բայց դա կարող է ընդհանրապես պիտանի չլինի, այլ բաների պատրաստման համար, կամ կերերի, կամ այլ նպատակներով եկած լինի այդ ցորենը։ Եվ կրկնում եմ, շատ կարևոր է, որ մենք հասկանանք, թե այս միանգամվա եկած ցորենը ինչ նպատակներով է գալի։ Օրինակ, ես ենթադրություններ ունեմ, որ Ադրբեջանը հերթական պահանջներն է ներկայացրել հայկական կողմին, դրա մասին Նիկոլ Փաշինյանը անոնսել է, տարածքների հետ կապված, որ ասելով, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան ադրբեջանական տարածքներ, որոնք որ հետ պիտի վերադարձվեն Ադրբեջանին։ Այսինքն հերթական զիջումների նախապատրաստական փուլն է կազմակերպվում։ Ուրեմն նշանակում է, այդպիսի ցորեն էլ է պետք Հայաստանի Հանրապետության, Ժողո ջան, ինչ։ Չէ, դուք սկզբից ախր այդպես չեք ներկայացրել, հարցը դրանում է։ Նախարարությունը չի ասում։ Ինչ-որ մեկը կարգ է ներկայացրել մինչև այդ, լուրջ, որտեղ է գրած։ Իհարկե չի ներկայացված։ Ասել են ցորեն է գալի։ Բայց չեն ասել, որ անասնակեր է։ Ժողո ջան, բայց իսկ ասել են, որ ուրիշ ցորեն։ Ասել են դիվերսիֆիկացիա է, այլընտրանք է։ Իսկ այդ ցորենը դիվերսիֆիկացիայի ենթակա չի, ցորենը ցորեն չի, կենդանին, որ ուտում է, հետո մեզ ինչ-որ բան չի տալի,